թողնում, այսինքն 3 հաղորդում լինում են նոր հաղորդումներ, 1 հաղորդում կրկնություն, քանի որ տարբեր հարթակներում շատ եմ լինում, ինֆորմացիոն տեղեկատվական այդ տարափը ցանկանում եմ մի քիչ թուլացնել, հա, եւ մենք ունենում ենք շատ հետաքրքիր հաղորդումներ տարբեր իմ գործընկերների հետ, դրանք անպայման ներկայացում են այստեղ կամ ունենում եմ ուսուցողական հետաքրքիր հաղորդումներ, որոնց կրկնելը ուղղակի, գիտեք, ի բարօրություն ձեզ է լինում։ Սիրելի հետևորդներ, իրավիճակը, աշխարհակական իրավիճակը տեսնում եք պայթյունավտանգ է, բայց այդ ամենը կանխատեսելի է։ Ես իմ գործընկերներից Իրավունք TV-ում կանխատեսել եմ, որ Իրանի հետ կապված այդ բոլոր իրավիճակները, հարձակումները, այնտեղ նաև նշեցի, որ իրենց ղեկավարությանը ռազմաքաղաքական վտանգ է սպառնում, երբ Մարսը մտնի ձկների կենդանակերպ։ Իսկ Մարսը մտել է ձկների կենդանակերպ մարտի 2-ին։ Սիրելի հետևորդներ, խոսելու եմ լուսնային խավարման մասին, որը արդեն անցել է, տարբեր մեկնաբանումներ կար Արյունոտ Լիալուսին, այո, Լիալուսինը, որովհետև այն համատեղված էր Մարսի հետ, Մարսը ձկների կենդանակերպում ամսի 2-ին մտավ, ամսի 3-ին իսկ խավարում էր։ Խավարումը տեղի ունեցավ 12 րոպե 54 աստիճան կույսի կենդանակերպում, բայց առանցքը որպես այդպեսի ներգրաված էր կույս եւ ձկներ, կույսում իհարկե լուսինն էր, քանի որ լուսնային խավարում է, իսկ ձկներում արևը 12 աստիճան 54 րոպե։ Սիրելի հետևորդներ, աշխարհաքաղաքական վիճակը դեռևս հնարավոր է լարված մնա, որովհետև նրանք հարձակումը իրագործել են նահանջող Մերկուրու ընթացքում, ինչպես հիշում եք, փետրվարի 26-ից մինչ մարտի 20-ը Մերկուրի նահանջելու է ձկների կենդանակերպում։ Այդ ամենը կանխատեսելի էր այնքանով, որ Նեպտունը արդեն իսկ վերջնական անցավ խոյի կենդանակերպ հունվարի 26-ի մոտակայքում։ Սատուրնը անցավ խոյի կենդանակերպ վերջնականապես փետրվարի 14-ի մոտակայքում եւ հենց այդ ժամանակահատվածում նրանց միավորումն էր։ Ես իմ կանխատեսումներում նշել եմ, որ հնարավոր է, որ տեղի ունենան հրդեհներ, պարթյուններ, երկրաշարժեր, նաեւ պատերազմներ, որոնք կրոնական հողի վրա պետք է լինեն։ Բայց այդ պատերազմը առավել հավանական էր ապրիլի 11-ի մոտակայքում։ Տեսեք ինչպես է արվում հաշվարկները, չնայած ապրիլի 11-ին հենց Իրանի Իսլամական Հանրապետության պետության կազմավորումն է 1979 թվականին եւ այդ ժամանակահատվածից ի վեր լարվածությունը կա, որտեղ արդեն ամսի 10-ի մոտակայքում Մարսը գտնվում է խոյի կենդանակերպում, բայց ապրիլի 15-ին նաեւ լուսինն է միանում։ Տեսնում եք, սա կոչվում է ստելում, շատ բարդ ստելում է։ Եվ նշում ենք, որ պատերազմները տեղի կունենան նաև կրոնական այդ